Շարունակվում է առաջին ծրագիրը Աթիվ Երուստանկերության ուղիղ եթերում, մեր սպասված ուղիղը արդեն տաղավարում է, սիրով ներկայացնում ենք նրան։ Պրեստիժ ընկերության հիմնադիր տնօրեն Գայանե Խոջայան։ Բարի լույս, բարի առաջ։ Շեշտադրված Խոջայան։ Բարի լույս, շնորհակալ ենք, որ հյուրընկալվել եք մեզ։ Միշտ հաճելի է ձեզ հետ զրուցելը, շատ գեղեցիկ է, գիտեք։ Շնորհակալություն։ Ինչպես միշտ։ Պրեստիժ ընկերությունից խոսենք, իհարկե մենք առիթ ունեցել ենք ընկերությունից խոսելու, հեռուստադիտողին մանրամասներ ներկայացնելու և կարծում եմ նաև շատերը արդեն տեղյակ են Prestige Wedding-ից, բայց նաև այլ հետաքրքիր թեմաներ ունենք, ընդհանուր առմամբ ներկայացնենք ոլորտը, որով դուք զբաղվում եք և արդեն նորություններին կանդրադառնանք, խնդրեմ Գանե։ Նախ կարող եմ ձեզ շնորհավորել մեկ ամսյակը, սենց 11 ամսյակն է սկսել։ Այո, սկսվել է 11 ամսյակը։ Շնորհակալ ենք։ Ոլորտում կասեմ, որ ընդհանուր, ինչպես գիտեք, զբաղվում ենք հարսանիքների կազմակերպմամբ և ձևավորմամբ, նաև կոմերցիոն, կորպորատիվ միջոցառումներով, մանկական միջոցառումներ արդեն 1-2 տարի է չենք անում, զուտ ժամանակի սուղ լինելու պատճառով մանկականը չենք հասցնում, ընդհանուր ոչինչ չի փոխվել մեզ մոտ, ամեն ինչ նույնն է։ Իսկ հարսանիքները չեն շատացել, ուրախացնենք մեզ։ Հարսանիքների սեզոնը նոր է սկսվում, ինչպես գիտեք, Պասի շրջանում խորանը փակ է և հարսանիքներ չենք անում, այո։ Հիմա արդեն Զատիկից հետո բացվում է սեզոնը և մինչև ամանոր այսպես այո ծանրաբեռնված աշխատանքի գրաֆիկը։ Բայց այստեղ ընդմիջում կա, մայիսը կա, որովհետև շատերը հետևելով այդ այո խոսքերին մայիս-վայիս հիմնականում չեն անում, ինչ կասեք մայիս ամսվա հետ կապված։ Տեսեք, ժամանակին այո ընդհանրապես չէին անում, այդ կարծրատիպը կար, ճիշտ է, մայիս-վայիս ավելի խորը հիմք ունի, եթե ցանկանաք ներկայացնել։ Սիրով։ Առաջ եղել է այսպես բերքի հետ կապված, հա, քանի որ մայիս ամսին բերքը դեռ նորը չի եղել, հնի պաշարները սպառվել են, այդ իսկ պատճառով մայիսը հարմար չի եղել հարսանիքների անելու համար։ Այդպես ասել են մայիսին, վայիս է այո հարսանիք անելը, բայց հիմա գիտեք ժամանակները փոխվել են և շատ գեղեցիկ ամիս է հարսանիքների համար, ծաղիկների հրաշքը սեզոն է, այդ իսկ պատճառով հիմա սկսել են շատ-շատ զույգեր չնայել այդ ավանդույթին և հարսանիքներ ամեն դեպքում անում են։ Մանավանդ, որ հիմա սննդի պակաս, պերքի պակաս, կարծում եմ, թե այս դարաշրջանը աշխարի 100 լավագույն դիզայներների ցուցակում ընդգրկված է նաև ձեր անունը։ Շնորհավորում ենք ձեզ այդ առիթով, հպարտանում ենք, մենք միշտ ուրախանում ենք, որ մեր հայրենակիցները ամբողջ աշխարի մակարդակով տարբեր ոլորտներում կարողանում են նման հաջողություններ գրանցել։ Խնդրեմ մանրամասներ ներկայացնենք, ինչպես ստացվեց, որ մասնակցեցիք, տեղյակ էիք, որ ձեր անունը ընդգրկված է և ինչ տարբերակով են ընտրվում լավագույնները 100, խնդրեմ։ Շնորհակալ եմ շնորհավորանքի համար։ Տեսեք, իրականում առաջին անգամ է անցկացվել նման 100 մասնակցի ընտրություն, այսինքն դա պարբերաբար բնույթ չի կրել և որևէ մասնակի չի իմացել դրա մասին։ Կոնգրեսը բոլորիս ուղարկել էր բլանկ, որը պետք էր ուղարկել լրացնել։ Եվ իրականում ոչ մեկը չգիտեինք, թե ինչի համար է այդ բլանկը, նույնիսկ եթե տեսնեք այդ գլխավոր նկարը, հա, աշխատանքի, որը որ տպագրված է, շատ իմիջայլոց է ընտրված, այսինքն ունենք շատ ավելի շքեղ աշխատանքներ եւ այլն, բայց քանի որ չենք հասկանում ինչի համար է եւ շատ լուրջ չենք վերաբերվում, ցածը տվել եք այսպես։ Այդ պահին ինչ ստացվեց, դա լրացրեցինք բլանկը, ուղարկեցինք եւ իմացել ենք, որ նման լուրջ անակնկալ է նախատեսել կոնգրեսը հենց միջոցառման ժամանակ, այս գալա ընթրիքի ժամանակ, պարզապես բերել են այս գրքի մեծ տարբերակը։ Կարող եք ավելի մոտիկ պլանով ցուցադրել, որտեղ կա նաև ձեր նկարը։ Այս հա գիրքն է, շատ ուրախացա, որ հենց շապիկին տեսա ինձ։ Եվ նաև ներսի հատվածում ցուցադրենք ներսի հատվածում ամեն էջը հատկացված է մեկ մասնակցի։ Լավագույն դիզայներներն են այստեղ ակելի հերստալիտով հայաշխարի։ Այո, ստեղ չկա առաջին, երկրորդ, երրորդ տեղ կան ուղակի ընտրված թոփ 100, այո, և այստեղ իմ նաև մոտիկ պլանով ցուցադրենք, տվեք, ուզում եք ես ցուցադրեմ։ Խնդրեմ։ Խնդրեմ, այստեղ Գանե Խոջայանն է, ընդգրկված է 100 լավագույն դիզայներների շարքում, իսկ ես տեղեկացված եմ, որ այստեղ այնպիսի հանրահրչակ անուններ կան, մի քանիսի մասին խոսենք։
Տեսեք, գրքում ընդգրկված է Կևին Լին, ով գիտեք Օսկարի, Գրեմի մրցանակաբաշխություններն է շատ ժամանակ կազմակերպում, ձևավորում։ Կա Վալիդ Բազը, որը այս պահին համարվում է թոփ առաջատար դիզայնի ոլորտում, եւ վերջին հարսանիքը, որ նա իրականացրել էր, 6000 հյուրի համար էր, մոտ 200 միլիոն դոլարից ավել բյուջեով, այսինքն նման մարդիկ են։ Հրաշալի։ Ունենք այնտեղ մեր տարածաշրջանից մոտ միայն Քսենիա Աֆանասիևան, Ռուսաստանից շատ հայտնի, այո, եւ շատ ուրախացա, երբ հասկացա, որ ոչ Թուրքիայից, ոչ Ադրբեջանից, ոչ մոտակա երկրից, այո, ներկայացուցիչ չկա, դա եւս իմ համար մի փոքրիկ էսպես հաղթանակ էր, այո, հաղթանակ էր եւ շատ հաճելի էր։ Այդպես իրական միջոցառմանը չեմ կարողացել ներկա գտնվել, որովհետև դրանից ընդամենը մի քանի օր առաջ մեկ այլ միջոցառման էի հրավիրված որպես VIP-յուր եւ մտածեցի, դե լավ, կոնգրեսին շատ եմ մասնակցել, այս անգամ էլ մեկ այլ միջոցառման մասնակցեմ, այլ ընկերության։ Այդ միջոցառումից էլ խոսենք, որպես VIP-յուր, որ հրավիրված էիք, խնդրեմ։ Դա եւս առաջի անգամ էր EVPC կոնգրեսն այլի հարսանիքների։ Այնտեղ ինքը վաղուց մոտ արդեն 10 տարի անցկացվում է, բայց մենք առաջի անգամ հրավիրվեցինք որպես VIP-յուր։ Այլ բան է, երբ գնում ես որպես մասնակից եւ առաջի անգամ էր որպես VIP-յուր էին հրավիրել, տարբերությունը շատ ակնհայտ է։ Այսինքն VIP-յուրերին ավելի լավ հյուրասիրություն էր։ Ինչն է տարբերությունը։ Այս տարբերությունը, երբ որ դու գնում ես պարզապես կոնգրեսի որևէ մասնակցելու, դու վճարում ես դրա համար։ Այսինքն ոնց ասել իրանք էին հոգում։ Այո։ Այո, VIP Դայանի, հասկանալես։ Եմ ես անգամ որ չհասցնեք միջոցառումներ մեկը, մեկին գնում, մյուսին չհասցնեք, կարող եք մեզ ուղարկել, մենք սիրոնք կգնանք կնենք։ Դանե 2017 թվականից դարձա կոնգրեսի անդամ եւ կոնգրեսների մասնակցել եք մի շարք երկրներում՝ Թայլանդում, Իտալիայում։ Մի փոքր կմանրամասնեք դրա մասին։ Տեսեք, ես շատ ուրախ եմ, որ մեր երկրում, եւ դա հպարտությամբ եմ միշտ ասում, երևի թե այն լույսի փարոսն եմ եղել, որ Հայաստանը հանել եմ միջազգային շուկա։ Եվ գրեթե բոլոր կոնգրեսների եւ միջազգային մրցանակաբաշխություն կլինի, ուսուցման ինչ որ ծրագիր կլինի, վստահ կարող եմ ասել, առաջինը ես եմ գնացել այդ նոր տեղը հայտնաբերել եւ այնուհետեւ ճանապարհ բացել։ Ես դառնում եմ մեծ սիրով, որովհետեւ եւս մեկ հարթակ է, որտեղ հնչում է Հայաստանը, որտեղ իմանում են մեր մասին, մեր երկրի մասին, չեն շփոթում Ալբանիայի, Ռումինիայի եւ այլ երկրների հետ։ Ես հիշում եմ, երբ որ առաջի տարին գնացի կոնգրեսի եւ ասում եմ where are you from, ասում եմ from Armenia, ասում եմ Ռումինիա, Ալբանիա, այո, ես ստիպած սկսում եմ բացատրել, որ չէ, կա Հայաստան, իսկ հիմա արդեն բոլորը գիտեն, որ կա Հայաստան կոնգրեսի այդ հիմնական, հա, ոլորտի top ներկայացուցիչները, արդեն Հայաստանից նաեւ այլ մասնակիցներ են գնում կոնգրեսին եւ դարձել է այսպես մեր ոլորտը ճանաչված, եւ սա էլ եւս մեկ ապացույց էր, որ մեզ արդեն ընդունում են, մեզ ընդգրկում են, ստում են, այո, հաշվի են նստում։ Եվ լավագույնների շարքում ենք, որը որ շատ կարևոր է։ Այո, մրցակցությունից եմ ցանկանում խոսենք, գանե հայաստանյան շուկայի մասին բնականաբար պետք է խոսենք։ Կա արդյոք այստեղ մրցակցություն, որքանով է կարևորում մրցակցությունը։ Ես այն եզակի երևի մասնակիցներից եմ շուկայի, որ շատ ուրախանում եմ մրցակցության համար։ Ցավոք նոր ընկերությունները, որոնք ռեալ մրցակցություն են, հա, հանդիսանում, քիչ են, ես կցանկանամ, որ ավելի շատ լինեն նոր անուններ, որովհետև երբ որ մնում են շուկայում մեկ քանի արդեն ստանդարտ, հա, ճանաչում ունեցող ընկերություններ, խաղը հետաքրքիր չի։ Շատ ավելի հետաքրքիր է լինում, երբ որ նոր, ավելի մրցունակ, ավելի նոր մտքերով, նոր գաղափարներով ընկերություններ են առաջ գալիս, եւ դու ստիպված ես արդեն մի փոքր թարմություն մտցնել քո ոլորտ, հա, ինչ որ նոր բաներ մտածել, նոր ուղղություններ տալիս, այսպես կարելի ասել, աշխատել։ Անպայման։ Ես միայն կողմ եմ, որ այդ նոր ընկերությունները, որոնքի հայտ կգան, եւ նոր դիզայներ լինեն կրթված։
Սա շատ կարևոր է, ես ամեն անգամ դրա մասին խոսում եմ, մարդը կարա լինի շատ տաղանդավոր, մարդը կարա ունենա հաջողություններ, ճաշակ եւ այլն, բայց դու պետք է ունենաս տարական գիտելիքներ, հա, եւ աշխատել ոլորտում գրագետ։ Այդ մրցակցությանը այբուբենին պետք է ցանոթ լինեն։ Գանե այ խոսեցինք կրթությունից եւ դուք ձեր կրթությունը ստացել եք արդի երկրում, ես կցանկանայի խոսել Բելգիայի մասին, հա, Դանիել Օստի ձեր ակադեմիական դիպլոմի մասին, որը աշխարհում ունի ընդամենը 12 մարդ։ Այդ ինչպես նվերն է սա, ես ճիշտ եմ հիշում, ձեր ծննդյան նվերն է այս կրթությունը։ Այո, իրականում Դանիել Օստը ոլորտում լավագույնն է, իմ համար լավագույնն է համենայն դեպս եւ շատ շատերի։ Մի քիչ տարօրինակ մարդ է, հա, կարող եմ այսպես անկեղծ ներկայացնել Դանիել Օստին։ Հանճարեղ մարդիկ միշտ մի քիչ տարօրինակ են։ Այո, տարօրինակ է այնքանով, որ ինքը ընդհանրապես գաղափար ունի Facebook-ից, Instagram-ից, այսքա դա նրա փոխարեն անմեն աշխատակիցները ունի նույնիսկ smart հեռախոս։ Ինքը իր աշխարհով այսպես պարփակված ապրում է, ստեղծագործում է։ Դա նորմալ մարդ է, մենք ենք։ Այո, Բելգիայում, Ճապոնիայում, այսքան լեգենդ է, համաշխարհային լեգենդ է։ Եվ ամեն անգամ, երբ նրան համոզում են, որ որպես աշակերտ հանդգրկվեն նրա մոտ, նա շատ այսպես մանրակրկիտ ընտրում է եւ կամ համաձայնում է, կամ մերժում է։ Ունի շատ աշխարհի չեմպիոններ, փոխ չեմպիոններ, ովքեր իր մոտ սովորել են, եւ վերջապես նրա դուստրը համոզել էր նրան, որ բացի ակադեմիա եւ փոխանցի այդ փորձը վերջի վերջո վաղ սերնդին, որովհետեւ նա արդեն 70-ից ավել է եւ ափսոս է, հա, այդ գիտելիքները չփոխանցի որևէ մեկին։ Երբեք չի ունեցել աշակերտ անհատական, որին իր գիտելիքները փոխանցել է, իսկ նա բացառիկ մասնագետ է, որը եւ ճապոնական իկեբանաների արվեստը եւ եվրոպական ծաղկային կուլտուրան կարողացել է միավորի։ Այդ տեխնիկաները բացառիկ են։ Եվ ես դարձա այն հաջողակը, որը լրիվ պատահական, կարողացա հայտ ներկայացնել ակադեմիայի ընդունվելու, ուսուցանելու, զուգադիպեց մեր ճանապարհորդության հետ, եւ այդպես այդ խմբից հետո նա այլևս էլի ցանկություն չի հայտնել նորից շարունակել, եւ այդ 12 հոգին դեռևս առաջին ու վերջին դիպլոմով, հա, ակադեմիայի դիպլոմով մասնակիցներն ենք։ Չգիտեմ, հուսամ հետո ձեր դեպքում ամենալավ լավերից է, որ 12 հոգով ամենասամանակ։ Հա, պատկերացրեք, կավանդենք մոտեր։ Իսկ ձեր փորձը եւ գիտելիքները փոխանցելու ցանկություն երբեւե ունեցել եք։ Տեսեք, ես քանի որ ինքս խնդիր եմ ունեցել երկրում, հա, սովորելու ես ոլորտի մասնագիտությունը ավելի լավ տիրապետելու, եւ ստիպված եմ եղել ամեն անգամ մեծ գումարներ ծախսել արտերկրում սովորելու տարբեր մասնագետների մոտ, այդ իսկ պատճառով ժամանակ առ ժամանակ ես ինքս անցկացրել եմ այստեղ դասընթացներ եւ փորձել եմ իմ այդ դրսի գիտելիքների բազան շատ-շատ ավելի մատչելի, հա, հասանելի մարդկանց բոլորին գումարով փոխանցել տեղի մասնագետներին, որտեվ շատերը չունեն հնարավորություն այդքան մեկնելու, այդքան գումար վատնելու եւ դրսի այդքան լիդերների մոտ կրթություն ստանալու, այո։ Շրջանավարտներ նաեւ ունեք արդ երկրից, հա, Ռուսաստանից, Միացյալ Նահանգներից, ինչպես է դա կատարվում եւ որտեղից են գալիս նրանք, ինչքան ժամանակով է կարողանում դասընթացը անցկացնել։ Դասընթացը տևում է 1 ամիս, իրականում շատ միշտ խնդիր է եղել այդ դրսից եկած ուսանողների համար, որովհետեւ շատերը 1 ամիս այստեղ մնալու, հա, ճանապարհածախ սոքալու, դասընթացին մասնակցելու համար, եւ շուտով նախատեսվում է մեծանա կնկալ, որի մասին դեռ չեմ բարձրաձայնի, թող լինի նոր, իրագործվի նոր, որը կլուծի այդ ճանապարհի խնդիրը։ Այսքան կունենանք տարբերակ արտերկրի մասնակիցների համար, որ առանց Հայաստան գալու կկարողանան ծրագրին մասնակցել մոտավորապես։ Մոտավորապես online հարթակ, հասկացա՞ր, online տարբերակով կուրսեր կարող է լինել, բայց ավելի հետաքրքիր բան է սպասում, ինչպես նշեց Գայանեն։ Լավ, ամենատարօրինակ պատվերը որն է եղել։ Տարօրինակ պատվերներ շատ-շատ են լինում։ Տխրեց Գայանեն, սկացիր։ Հա, կամ չիրագործելի պատվերներ, հա, երբ ցանկությունն ու բյուջեն չի համապատասխանում, կան չիրագործելի պատվերներ, երբ որ սրահի տեխնիկական պահանջները եւ հարսնացուի ցանկությունները հնարավոր չի համապատասխանեցնել, բայց տարօրինակ պատվերներ
հիշում եմ մի արտահայտություն, որ իմ համար ամենատարօրինակն էր, մի հարսիկ զանգահարեց, հանդիպեցինք, մի խոսքով սկսեց ներկայացնել իր ցանկությունները, դեռ նկարչուց չի տվել, ասաց, ուզում եմ շատ կրեատիվ, շատ մոդեռն, շատ ժամանակակից, այնպիսի բան, որ դեռ ոչ մեկ չի տեսել, չի ուզել, եւ այլն, դե սպասում ես, որ ես ամի հատ սենց հարահեղ է ասելը, ցանկությունը հայտնելու, դու էլ ոգևորվում ես, որ եթե ամեն անգամ ես սպասում եմ, որ ինչ որ մեկը կգա ու կասի այնպիսի բան արա, որ դեռ ոչ մեկ չի արել, որ կարողանա ստեղծագործել, մեկ էլ ասեց, բայց այդ կրեատիվությունը, որ ռաբիզության չհասնի։ Հասկացա։ Իմ մոտ էսպես պաուզա եղավ, ուզում եմ հասկանամ կրեատիվությունը ոնց կարա հասնի ռաբիզության, մինչև այսօր դեռ տարբեր չենք հասցրել։ Մտածելու տեղի տվող արտահայտություն։ Այո։ Այո, բայց բարդ պատվեր, ես հիշում եմ մեր նախորդ եթերի ժամանակ ասեցի, որ այսին 90-ականների գլամուր ենք ուզում, այդ պատվերը իրականացրեցինք եւ ստացվեց, այո, իրականում շատ գլամուր 90-ականներ եղան, այո, քննարկում էր, ստացվեց։ Այո, ես շատ բախվում եմ այդ պատվերին, բայց ստացվեց։ Գանը հիմնականում ովքեր կարող են ձեզ դիմել, եսի նկատի ունեմ մեծ հարուստները, միջին խավի մարդիկ ովքեր։ Տեսեք, երևի թե միջին, հա, բյուջե եւ ավել, բայց ես շատ կուզենամ ինձ դիմեն այն հարսիկները, ովքեր ունեն ինքնուրույն ճաշակ եւ ցանկանում են, որ իրենց հարսանիքը լինի ունիկալ։ Դա կապ չունի բյուջեի հետ, դա կարա լինի փոքր բյուջեով։ Շատ անգամ, երբ որ ես տեսնում եմ, որ հարսիկը որևէ գեղեցիկ պատկերացում ունի, հա ուզում է հետաքրքիր բան ստացվի, բայց բյուջեն չի բավարարում, ես կարող եմ, այո, ես կարող եմ ընթառաջել, գնալ ամեն փողզիջման, միայն թե այդ հետաքրքիր աշխատանքը միասին իրականացնենք։ Դա մեկ անգամ չի, որ եղել է, եւ դրա մասին իմանում ենք միայն մենք երկուսով, բայց շատ հետաքրքիր դա աշխատել ոչ թե հարուստ հաճախորդի հետ, հա, վճարունակ հաճախորդի հետ, այլ հետաքրքիր հաճախորդի հետ։ Բայց երբեմն լինում են նաև հետաքրքիր եւ հարուստ տարբերակներ։ Դա լինում է, այո, լավագույն տարբերակը։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, Գանե, շատ ու շատ հաջողություններ ենք մաղթում։ Ես սիրում եմ ասել, որ իրենց ոլորտում կայացած ինքնաբավ մարդկանց հետ միշտ էլ հաճելի է շփվելը, այդ ներկայացուցիչներից եք նաև դուք։ Շարունակեք ինքնակրթվել, ինչու եմ ես սիրում Գանեին, որովհետև նա այս աստպարեցում եւ ցանկացած կարևորում է կրթությունը։ Իսկապես ճիշտ ասեցիք, ինչքան էլ ճաշակ ունենաս, ինչքան էլ լավ մտքեր ունենաս, միևնույն է, թե չունեցար կրթություն, վերջ։ Իրական ճարտարապետում այո, կրթվածությունը շատ կարևոր է, շնորհակալություն անընդհատ կատարելակորցվելու, նոր գիտելիքներ ձեռք բերելու, այսպես լավագույն 100-իակում ընդգրկվելու եւ ձեր փորձը նաեւ փոխանցելու համար, սա ճաշակի ձևավորում։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ հրավերքի համար, հույսով եմ հետագայում էլի կունենանք լավ ձեռքբերումներ եւ առիթ կլինի ձեզ հյուրընկալելու։ Սիրով մենք սպասենք ձեզ, իհարկե։ Այս պայն հարգելի հեռուստատեսողներ, գովազդ եմ եր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կամփոփենք այսօրվա առաջին ծրագիրը։